Այսօր ազո շնորհքով պիտի ամբողջացնենք հայտնության գիրքը և 10-րդ համարեն մինչև 21-րդ համարը գարտալի առաջ գուզեմ բզդիկ վերակամ ընել, որպեսի մեր մտքերը թարմացնենք և գարենանք ծևոմը հիշել, ինչ որ սերդեցինք հայտնության կրկի մեջ։ Ուրեմն ամպոպ կերբով գուզեմ հիշեցնել, որ մենք սկսանք 7 եկեղեցիներով, գիհիշեք չէ, և ուրեմն Եփեսոսով սկսանք Զմյուրնիա, Պերգամոն, Թայատրա, Սարդիս, Ֆիլադելֆիա, Լավոդիգե և հոսալ Պատմոս գղզին է, ուր Հովհաննես Առաքյալ դեսիրկը դեսավ հայտնության։ Անշուշտ հաջորդ նկարի մեջ Պատմոսը կտեսնենք, որ այդ ժամանակ այսպեսի բան մներ, բայց հիմա գսվի բան է, տուրիստներ ու կետրոն է, դուներ գա, շենքեր գա, գեղեցիկ գղզի մնա եղեր։ Ուրեմն Պատմոս գղզի վրա է, որ երբ ինքն, այսինքն աքսորվեցավ, Աղազո խոսքին համար աքսորվեցավ, ճշմարտության համար աքսորվեցավ և ասված, թեպետ գղզին վրա, բայց երգին կպասվեցավ իրեն և մեզը հայտնության գիրքը դրվեցավ։ Հաջորդը, ավելի մոտ են, անշուշտ Թուրքիո հողերում վրան էր Սիրիոտի եկեղեցիները և ասպոլոր եկեղեցիները հիմա քոյություն չունին, այսին խավար գդիր է, ամբողջ Թուրքիո վրա խավար գդիր է, ուր որ ավետարանի լույսը չգա, խավար գդիր է։ Եվ ասիկա անշուշտ ծավալի բան է։ Հաջորդը, ուրեմն մենք սկսանք 7 գնիկները սերդեցինք, եթե գիհիշեք, 7-ով գերտանք, 7 եկեղեցիներ, 7 գնիկներ, հաջորդը սերդեցինք 7 փողերը, հաջորդը 7 ամանները, ոս կտեսնեք, և ասոնք բոլորը իրենց հետ անշուշտ կապված բադիժներ ունեին, թադաստաններ եկան, ասոնք բոլորը 7 դարվանեղության շրջանին է, որ կբադահի, այսպես շարքով կացինք և հիմա անշուշտ մարամասյուներով պիտի չերթամ։ Հաջորդը, ետ կտեսանք Պապելոնի թադաստանները, 8-ից 9 գլուխները, ասված ինչպես վայ գարտած Պապելոնի, որ բորնիկի մասին խոսեցանք, գիհիշեք, հաջորդը, ուրեմն կարդեսը վերակաղն ենք, մենք հիմա հոսենք, այս գարմիր գետն ենք, և շատ մոտ ադենեն, այսինքն այնքան մոտ հապշտագությունը պիտի ըլլա, եկեղեցին պիտի առնվի։ Եվ երեկ խումբի մգի հիշեցնեի, որ հաջեցեք եզեք 38-րդ գլուխը գարթալ, քանի որ այսօր ինչ որ միջին արևելքի մեջ կտեսնենք, բոլոր եզեք 38-րդ գլուխու մեջ կրված է անուններով, օրինակ մի քանի օրեր Նյու Յորքի մեջ Միացյալ Ազգերը նորեն հավաքվեցան, ամեն մեկը իր ջարը դվավ, անշուշտ բոլորն էլ թադաբարդեցին Իսրայելը և ասի մարգարեական է։ Ետքը լուրերու մեջ Թուրքիո արդակին գործոս նախարարը, Ռուսիո արդակին գործոս նախարարը և Բարսկաստանի արդակին գործոս նախարարը հավաքվեցան և հավաքվեցան ոչ թե որ ճաշկերույթ գուզեին որոշել,
այլ ընտագարակը ինչպես կրնան հրեա ասկին վրա հարցագիլ։ Հիմա ասոնք քաղաքականություն չէ։ Ես քաղաքականություն չեմ խոսիր, սուրբկի պատմություն կխոսիմ։ Եվ Եզեկիել 38-րդ գլխում մեջ Ռուսիա անունն ալգա, Բասկաստանի անունն ալգա, Թուրքիա անունն ալգա։ Մենք այսինքն այս բادرազը որ միդլա մեծ քաղաքական քաղաքականություն կետնալու բեջունիս Սուրբ Գիրքը գարտա ամեն բան հասկնաս մեծ բادرազ միդլա երրորդ համաշխարհային բادرազ միդլա բոլոր միջին արագ պիտի բռնգի մեր церկը չէ այդպես կրված է վերջացավ ուրեմն այս բادرազը կամ Հապշտագութենեն ճիշտ առաջ պիտի սկսի գամալ հապշտագութենեն ամիջավես յետքը պիտի ըլլա։ Այսինքն մենք ինչպես կսենք մազ մնացած է։ Հիմա հոս չեն գսկար։ Ինչ պիտի սկանք մոլը կացերես, ա որ ժամանակ կանցնես գոր։ Գխորիս որ աշխարհը մոլ մնե, ամենդեղ սուրճ եւ կրուասան գուտեն գոր։ Հատպես չէ։ Ման փոչ միշին արևելքը գրագի վրա է։ Եթե գեհեդեվի Միշտ կսեմ մեկ աչքերնի Սուրբ Գիրքին վրա թողլա, մեկ աչքերնի դալ նուրերուն վրա թողլա։ Այդպես անդարբեր չլանք, ասի վտանգավոր բանը անդարբեր ըլլալը։ Մեգումը գսեի, «Քիդես ինչ կբադահի, ինչ սա լուրջունի մսա»։ Ասի դուն աշխարհը վրա չես ապրիր, որ ինչեր կբադահի։ Խաղաղություն գուզենք սրդերու մեջ։ Խաղաղություն պիտի չլա, այսինքն մեկը թողչես աշխարհի խաղաղություն դուր։ Եղբայրն է քույրեր, անանք բամը չի գա, աշխարհի խաղաղություն չի գա, աշխարհի դուր խաղաղություն, ավոր խոսք է ինքը, անուշկը հնչի ականջին, բայց ասի գնմանի ասել, որ ով դեր աշխարհի վրա մեկը հիվանդ թողչլա, հարփող թողչլա, անգարելի բան է ասի գա, բայց սրդերու մեջ խաղաղություն։ Գսեմ մեղավորը ալեգոտ զովու բես խաղաղություն չունի մինչև որ Հիսուսը ընդունի իր սրդին մեջը ուրեմն մենք rapture of the church հոսթո մենք ոսենք ասիկա շուտ պիտըլա հապշտագութենեն մեջը դեսանք որ 7 դարվա նեղության շրջանը պիտի սկսի եւ այս բոլոր գնիկները փողերը ամանները որ դեսանք ազու փարգությունն է որ գուքա հոս մնացողներու վրա եւ ասիգա շատ լուրջ հարց է առաջին 3.5 տարին նեղություն գա հարաբերաբար նեղություն բայց երկրորդ գիսուն 3.5 տարվա մեջ ահավոր անդանելի բադիժներ ինչ որ տեսանք եւ լսեցինք ասնող ամիսներուն ուրեմն երբ 7 տարին վերջանա Դեր Հիսուս մի վերաթարնա, 7 տարի մենք օթին մեջ ենք, եկեղեցին հապշտակված վերն է, եւ Քրիստոսի ադյանին արչևն ենք, հոն թե հաշի բիդի դանք, թե քառնուգին հարսնիկը բիդի ըլլա, այսինքն սպաղ ենք օթին մեջը, բայց 7 տարի մեջ Հիսուսի հետ, Քրիստոսի հետ բիդի վերաթարնանք, եւ Դեր Հիսուս, 1000 տարի իրտակավորությունը պիտի հիմնե, որում մեջ մենք բաժին պիտի ունենանք։ Եվ 1000 տարի վերջը մեծ բادرազմը պիտի ըլլա։ Բոլոր հազարամյայի մեջ հավատացյալ ծնողները, ծնողներ, զավակներ, որ չեն չաբաշխարեցին, անաբաշխար պիտի մնան եւ թարցյալ չարություններ պիտի կործեն, անոնք սատանայի հետ միանալով Վերջին բادرազը միդլա Քրիստոսի թեմ։ Որմեն յետքը the final judgment ջերմակ աթորի դաստանը միդլա եւ վերջին հարությունը։ Ուրեմն այսօր ով որ անաբաշխար կմեռնի, սկիզբեն բամության սկիզբեն ով որ առանց Հիսուսի մեռած է, առանց աբաշխարության մեռած է, այսօր ով որ կմեռնի, այս վերջին Դադաստանեն առաջ հարություն պիտի առնեն, մեղավորներու հարությունն է ասիգա։ Այսինքն երբ որ քերեզմանադուն գերտակ, քերեզմանադան մեջ ով որ հավատացյալ է հապշտագության արդեն պիտի ելնե,
բայց ով որ հավատացյալ չէ, հոն գմնա, հոն գմնա։ Եվ հոս է, որ հարություն գարնեն, եւ բոլորն ալ գուքան ջերմակ աթորին արչեւ իրենց Թադաստանի վճիրը ստանալու, ոչ թե որ բիդի նայի, որ լավ են, լավ չեն, ինչերիք, ոչ, իրենց վգայական պիտի դրվի, որ դուք արդեն թադաբարդված եք, եւ թեպի թժող պիտի երթակ, հասկացաք ինչպես։ Ուրեմն, որ մեն ետքը հավիտարականությունը կսկսի, ուրեմն ամպոպ կերբով այս է, եւ այսօր 23-րդ կլխուն վերջին համարները պիտի գարտամ, եւ Աստուծո շնորհքով հայտնության քրքի վերակաղը պիտի վերջանա, ասի վերակաղը մեկ տարի արավ, սերդողությունը գրնա դարիներ առնել։ Շատ լավ, շեմագարտամ ցեզի հայտնության վերջին գլխուն 13-րդ համարեն սկսյալ գսե, ես եմ ալֆա եւ օմեգա, ալֆան հունարեն այպուպենի առաջին քիրն է, ալֆա, բետա, գամա, այդ պետք է շարունակվի մինչև օմեգան, վերջին հունարեն ասենք այպուպենի վերջին դարն է, առաջինը ու վերջինը, սկիզբը եւ վախճանը, երանելի են, անոնք որ անոր պատվիրանքները կգադարեն, որպես իշխանություն ունենան գենած ծարին վրա եւ թրներեն ներս քաղաքը մտնեն, բայց դուրս պիտի մնան շուները, գահարտները, բորնիկները, սպանություն նողները, գրաբաշները եւ այն ամենը, որ սդություն կսիրե եւ գնե։ Ես Հիսուսի իմ հրեշտակ, ես Հիսուս իմ հրեշտակս խրգեցի, այս բաները ցեզի վգայելու եկեղեցիներու մեջ, ես Թավիթի արմատը ու ցեղն եմ ու արավոտյան բայձար ասխը, եւ հոգին ու հարսը գսեն եգուր, եւ ան որ գլսե թողսե եգուր, ու ան որ ձարավ է թողքա, եւ ան որ գուզե գենած ջուրը ցրի արնե, ես կվգայեմ ամենում, որ այս կրկին մարգարեության խոսքերը գլսե, եթե մեգը ասոնց վրա պամմը ավելցնե, ասվազալ անոնց վրա բիդը ավելցնե այն հարվածները, որոնք այս կրկի մեջ կրված են, եւ եթե մեգը այս մարգարեության կրկին խոսքերը պամմը բաքսեցնե, ասվազալ անոր բաժինը բիդը բաքսեցնե գենած կրկեն եւ սուրբ քաղաքեն, որ այս կրկի մեջ կրված են։ Այս բաներուն վգայություն դվող գսե, այո, շուտով գուքամ ես, ամեն եգուր դեր Հիսուս։ Մեր դերոճը Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենուն հետը լա, ամեն։ Ուրեմն, ահա ես շուտով գուքամ, եւ իմ բարձկս ինձ հետ է ամեն մեգուն իր կործին հայամատ հադուցանելու։ Այս շուտով գուքամը անշուշտ մի քանի դեղեր տեսանք 2-րդ գլխուն 5-րդ համարին, 16-րդ համարի մեջ, 3-րդ գլխուն 11-րդ համարի մեջ, 22-րդ գլխուն ավասի 7-րդ համարի մեջ։ Ուրեմն ես շուտով գուքամ, լավ, պատրաստ եղիր, ինչպես Հիսուս Մատթեոս 25-ի մեջ այդ 5-10 գույսերու մասին խոսեցավ, 5-ը պատրաստ չէր, թրները կոսվեցան, եւ ալֆա եւ օմեգա, այսինքն Հիսուս Քրիստոս ստեղծված արարած չէ, ան գզանազանվի ստեղծագործությունեն, ինքն է ստեղծիչն է, ստեղծիչը ինքը անսկիզբ եւ ամբողջան Աստված է, եւ միայն դեր Հիսուս կրնա, որպես Աստված այս մակտիրը ունենալ, ոե մեգը չգրնար իր հետը գիսվիլ, հաշնեցիլ, թուն ասված ես, ես ալ գես ասված եմ, կարորդ ասված եմ, կամ գիսվին իրարու հետ, այդպեսի պան չգա, միայն ասմակտիր ինքը գրնա ունենալ, անսկիզբ ամբողջան, ամեն պան իրմով գսկսի,
բատմությունը երմով գսկսի է, բատմությունը երմով ալ բիդի վերջանա, և մենք այդ երկվարյաններում մեջ ենենք եղբայրներ քույրեր։ Քո գյանքը երմով գսկսի, և քո գյանքը երմով գվերջանա։ Ամեն արդու որ գարտնանք, թուն չէ որ գարտնաս, դերն է որ քեզի գարտնցնե։ Եթե դերը քեզի չարտնցնե, անհոգ եղիր, երբեք պիտի չսկաս։ Պիտի չսես, որ հիմա ժամանակը մի եկավ, երբեք, անհոգ եղիր, շատ հանգիստ պիտի լինի։ Անսկիպս ամբողջան, դերը չի համար նոր պամը չի գա։ Եվ միայն ինքնա ունենալ այս դիդղոսը, այս մաքրը։ Միայն ինքնա մեզ մեր մեղքերը մաքրել։ Եվ գիտեք հարցումը այս է, որ արդյոք դեր Հիսուս քո գյանքիդ ալֆան և օմեգան է, քու սկիզբդ և վերջդ է, ասենք թիվ մեկն է քու գյանքիդ և վերջինն է քու գյանքիդ մեջ, ալֆա, օմեգա, մենք մեջտեղն ենք, մեջտեղներն ենք մենք, բայց ինք կպրնե, ամեն բան ինք կգարավարե, քու գյանքը ջամերը իր սերկերուն մեջն է, ասոր գիտակցությունը պետք է։ Եվ գսե երանելի են 14-րդ համար, երանելի են անոնք, որ անոր բատվիրանքները կգադարեն։ Գարկմը բնակրի ցերակիրներու մեջ գսե երանելի են անոնք, որոնք իրենց բատմուջանները կլվան։ Հիմա անոնք, որ անգլերեն սուբկիկներ կգործածեն տարբեր վերժններ, այս թարգմանությունը կտեսնեն, երանի անոնք իրենց բատմուջանները կլվան, հոգևոր իմաստ ունի անշուշտ։ Օրինակ երրորդ գլխուն հայտնության 4-րդ համարի մեջ ագնար մգա, որ գսե 3-4, սակայն քանի մը անսեր ունի սարդիգեի մեջ, որոնք իրենց հանդերցները չաղ դուդեցին, և ջերմակներով բիդի բետադին ինձի հետ, քանզի արժանի են։ Այսինքն հոգևոր գյանքի մաքրության մասին խոսի, ոչ թե ֆիզիկական հակուստի մասին։ Եվ նաև մենք 7-14-ին մեջ ալ այսպեսի արդայդության մը գհանդիպինք, ուր գսե, ես ալսի անոր դեր իմ թունքի դես ու սավինձի ասոնք են մեզ նեղութենե եգողները, որոնք իրենց հանդերսները լվացին ու զանոնք քարնուգին արյունով ջերմկցուցին։ Այսինքն Դեր Հիսուս Քրիստոսի արյունն է, որ մեզ մեր մեղքերեն կսրբե։ Երեմիայի մեջ գսե, որ Աստված Երեմիայի բերնով ժողովրդին, որքան ալ գսե, օճար կործածես, չես կդնալ մաքրվին։ Ոչ օճարը, ոչ թեղերը, փամը չմաքրեր։ Այսօրվա իմաստով մարդկային կործեր, բանի կործերով մեղքերը չներվիր։ Ուրեմն հոստ շմարդություն մնալ գա, որ օրինակ առաջին Կորինթացից 6:11-ի մեջ գագնարգե Կորինթացիներն ասելով, որ թուք առաջ մեղավոր էիք մեղքերու մեջ մեռած, բայց գսե լվացվեցաք և սրբվեցաք։ Հիմա երկու տեսակ սրբվիլ գա, երկու տեսակ մաքրվիլ գա։ Երկու տեսակ մեր հանդերձները գմաքրվին։ Առաջինը մեկ անգամ գբադահի, անցյալ գադարյալ մաքրվեցանք, այսինքն երբ վերստին զնար, երբ Հիսուսը ընդունեցիր քո փրկիչդ, Հիսուս քո մեղքերդ ներեց, մաքրվեցար, անցյալ գադարյալ, և ասի մեկ անգամ գբադահի, բայց ուրիշ փար մնալ որոս կործազվի եղանակը, շարունակական եղանակ կսենք, այսինքն ամեն օր կմաքրվինք, ամեն օր կսրբվինք, այդպես չէ։ Մենք աբաշխարհերեն ետնա սխաններ կգործենք, մեղքեր կգործենք, բայց մեր փուն մաքրվածությունը չչնչվիր, մեջտեղեն չվերցվիր։ Երբ բզիկը գծնի, կամ մենք երբ ձնանք հոգևորավես,
La բզիկը ծնավ դունի մեջը եւ գադարյալ մեծավ ոչ թքալով գերագուր ժամանակ գերած ժամանակը թափեց ոչ թքալ ոչ բնակ կոդրեց եւ լոկնալու ալ վեճ ուներ այնքան մաքուր էր որ բզիկը այդպես ամենօր լոկցուր լավա մենք ամենօր գաղտոդինք գմակրվին Հոգևոր գյանքի մեջ ալ ամեն օր խոստովանություն գա։ Ամեն օր սրբավիլ գա։ Վայ անոր որս է ես մեղ չունեմ գյանքիս մեջ։ Ես շատ լավ եմ։ Նայ անե բոլորը, ադե բոլորը ինքը նայ ինչ մեղավոր է։ Ես սուրբերուն թակավորն եմ։ Վայ որ, վայ ով որ ասենք ասպես կմտածեմ։ Մենք ամեն օր մաքրվելու պետք ունենք եւ աշխարը մեզ գաղդոդե Օրմը հավատացյալը իր վկայությունը գուդար ասա որ Բերուդի փողոցներում մեջ փոսեր ցեղ ծմերադեն ճուր ասավ ասինչ փողոցն էի ամենդեր փոս կար ցեղ ճուր եւ այլն եւ բադուանս ասավ այսքան փածեր Եվ դեղեմը գանցնեի, կովես օթոմը անցավ, փոսի մեջ այսպես ամբողջ ցեղը ճուրը բադոանին ներս փոլոր երեսս եկավ։ Well, ասինք լավ աս պատմությունը ուր պիտանի, ասա որ Սուրբ Հոգին ասա որ ինձի, եթե հոգևոր գյանքիդ բադոանը վարձը քեզ, աշխարհի ցեղերը կուկան քեզի։ Բադոանը դկոցե որպեսի ցեղերը ներս չմտնեն եւ անշուշտ բադոանը մեր միտքն է մեր սիրտն է մեր խորութներն է որ կոց պետք է մնա ուրեմն շարունակելով երանելի են անոնք որ գլվացվին կամ անո բադիրանները գդարեն որպեսի իրավունք ունենան իշխանություն ունենան գենած զարին վրա առաջին Եվ երկրորդ թռներեն ներս քաղաքը մտնեն, այսինքն տիկետ ունենան ներս մտնելու համար։ Ուրեմն որքան կարևոր է բահել այս մակրությունը, եւ 15-րդ համարը դքեր համար մնե, հաջելի համար մը չէ, բազավես ցույց կտա, որ երգինք անմակրություն դեղի անմակրություն չի գնար մտնել։ Երգնքի մեջ անմակրություն չի գա։ Եվ ասիկա ինչ քերեսիկ բան է։ Եվ 16-րդ համարի մեջ Հիսուս իմ հրեշտակս կզղրգեցի ցեզի վգայելու եկեղեցիներուն եւ անշուշտ նորեն գշեշտվի որ ես Թավիթի արմատու ցեղն եմ։ Հիսուս Թավիթի ցեղեն ձենավ, չէ՞։ Եվ արավոտյան բայձար ասխը Եվ այս բայձար ասխը շատ քեղեցի կաչալերական արդայդություն մնե։ Եվ 17-րդ համարը, որ անցյալները բավական շոշափեցին, Սուրբ Գրքի վերջին հրավերը 17-րդ համարի մեջն է։ Երևակայեցեք Աստված Սուրբ Հոգիո Հովաննեսի գխոսի գսե, որ այս Քիրքը չան փողջացած հրավերմը եւս փոլոր անոնք որ ձարավեն փոլոր անոնք որ Հիսուսը իրեն սրդերում մեջ ընդունած չեն վերջին արիթմը դամ վերջին գոչմը վերջին աղաչանքը հոգին այսինքն Սուրբ Հոգին գիտեք Սուրբ Հոգին այսօր գործե Ինչ է Սուրբ Հոգին կործը այսօր հիմա Սուրբ Հոգին կործը մեղավորներ գանթիմանե մեղքի համար Մեղավորներուն խրջմդանքին գխոսի որ շուդրե տուն մեղավոր ես փրկության մասին մտածե հոգևոր գյանքի մասին մտածե Սուրբ Հոգին conviction գբերե համոզում գբերե մեղքը գմեցնե քու գյանքիդ մեջ այն է Սուրբ Հոգին կործը հավատացյալներու մեջնալ
դարբեր կործ ունի հավատացյալներուն գսորվեցն է, ամեն ճշմարտության գարաշնորթ է, երբ սխալն է սուրպոքին գհանդիման է, պաշոն սուրպոքին շատ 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 ըսկայուն է, սուրպոքին նաև գդրտմի, սխալ, բզդիկ, մեծ, մեղկերը գդրտմի սուրպոքին, գան թամալու ձվի, մեկ կոմ գկաշվի, այսինքն հասարակ պարը, որ գկործազենք, հայ ալլա հոգևոր գյանք չաբրծվիր, սուրպոքին հայ ալլա գյանքի հետ կորդ չունի, սուրպոքին գսե, որ օրե օր իմ ծայնս մդիկ պիտը ընես, ըսկուշ պիտը ալլաս, ես զանկագեմ, ես աս զանկագը պիտի հնչեցնեմ, որ զավագս ըսկուշ եղիր, մի եներ, մի խոսիր, մի լսեր, մի նայիր, այս է սուրպոքին կործ այսօր հավատացյալներում մեջ։ Ուրեմն սուրպոքին ու հարսը, ով է հարսը, մենք ենք, եկեղեցին է։ Հարսը եկեղեցին այսօր ավետարանչություն գնե։ Թուք ամեն մեկդ ավետարանի չեք։ Եկեղեցին ավետարանչություն գնե, եկեղեցին բուժարան է, եկեղեցին հիվանդանոց է, մեղավորները գուկան, որ աբաշխարեն։ Ուրեմն սուրպոքին և հարսը միասին և երորդ խումբ մնալ գա, բոլոր անոնք, որ գլսեն, գահավադան, անոնք ալ գմիանան եկեղեցին և սուրպոքին, ուրեմն տրիո մգա հոս, երորդություն մգա, որ գհրավիրեն մեղավորը, ձարավը, որ կա և այս հավիդենական չուրեն խմե։ Եվ այս չուրեն խմելու պանը կեղեցիկ նույթ մնե, կոն է չեմ ուզեր վրայն անստին անպայման ձեզի գարտամ Հովաննու 6:35-ի մեջ, որ գսե, «Եվ Իսուս հասավ անոնց, ես եմ գնացասը, անոր ինձ գուկա երբեք պիտի չանոթենա, և անոր ինձ գահավադա պիտի չզարավի, պիտի չզարավի»։ 7-րդ գլխում մեջալ Դոնին վերջին օրը գսե 6:37-37-ը Դոնին վերջին մեծ օրը Իսուս գայներ ու գաղագեր։ Հիմա խոսիլը պամմնե, կարոզելը պամմնե, բորալ ու ուրիշ պանե, բորալով խոսիլ։ Գաղագեր ու գսեր, այսինքն գոգորդեն վերջին ցայն գբորար ու գսեր։ Եթե մեկը ձարավ է, թող ինձի կաղուխմ է։ Հիսուս չի գրնար մեկումը ագան չեմ պրնել, ասել որ հոս հեգուր, աս սուրս կտեսնես, շուտ խմե աշչուրեն։ Է ասիկա սեր չեղավ, գամք չեղավ ասիկա, սերը ազատ գամքի վրա հիմնված է, գուզե գամ չուզեր։ Սուրով մեկը չես կնար սիրել, ոչ աս սուրով մեկը հրաբուրել, բախով ով գհրաբուրվի, բախով ոչ հարապերություն գա, ոչ աս սեր գա, ուրեմն ազատ գամ կա, անվոր ձարավ է, թող կա, անա համար պրգություն, աբաշխարությունը գներեք, զորով են չլլար, ստիպմամ չլլար, անցը ինքը բետք է խոնարի, բետք է ըսկա, և գիտեք շադեր բզդիկ մգանային ծամը գունենան, ամանաման ինձի իմերջնսի դարեք կսեն, ուրիշնեն սրդի դակնապ գունենան, կրդինք կտապեն, ծավ, որ գարանտի գերտագոր այս մարդը, ես դոկտորի պետ չունիմ, ես դոկտորի պետ չունիմ կսեն, երկու զայրայեղություններ կան, չես կրնար, եթե մեկը չուզեր, ես հանդիպած եմ ասպեսի բարակայեմը, մարդը պիտի երթա, տելեֆոնը պիտի առնենք, պիտի սենք որ, պիտի կանչենք, պամը չունիմ, պամը չունիմ, թեյ մշին, ամի պանգանստի, բարեկամ ասի թեյի հարչե, ծավ ունիս, կրդինք կտապես կոր, վրատ կարդես, ուղտ մնստերը գուրցքիտ վրա, ասիկա, հարդատակ է ասիկա, բժիշկ գլալու պետ չունիս, ուրեմն ըստիպումով չլալ, անոր ձարավ է, թող ինձի կա ու խմե, անոր ինձի կա հավատա, ինչպես գիրքը գսե,
ան որ ինձի գահավադա, ասի անանք մտքով հավադալ չէ, սրդանց, նվիրումով, անոր փորեն գենտանի չուրի քեդեր գփխեն։ Անոր համար, երբ մեկը իրական գփրգվի, վերսին ծնունդ կունենա, փոլորն ալ գսեն, մեջը սուրախություն գա, մեջը սպամ եղա, ես փոխվեցա գսեն, ասիգա սուրպոքին գնե, ասիգա փրկության նշան է։ Ուրեմն վերջին աստարարություն, փոլոր անոնք որ դագավին դեր Հիսուսի չեն եկած։ Հիմա 18-րդ համարը եւ 19-րդ համարի մեջ շատ լուրջ աստարարություն կա։ Հավանաբար ցեզի հետ ասի գապ չունենա, բայց քիծեք։ Այս համարը կարևոր է, պետք է քիտնակ։ 18-ը 19-ը գսե որ ան որ աս Սուրբ Գիրքին վրա բամ մգավեցնե, բադիժունի, եւ ան որ Սուրբ Գիրքը գբաքսեցնե, բադիժունի։ Գիտեք, մեր դիեզերական, մեր ժողովներեգան, երրորդ, չորրորդ տարուն, եկեղեցու Սուրբ հայրերը, իրական այսինքն սուրբեր էին, փոլորը հավաքվեցան, քանի որ հազարավոր ցերակիրներ կար, մակաղատներ կային, ավետարաններ կային, մարգարեություններ, եւ փոլորն ալ ոչխարի մորթերու վրա կրված էր, կամ Բաբիրոս, Եգիպտոսի հատ մեծ դերևներու վրա կրված էր։ Ուրեմն պետք է նային, որ մեկը ասուզմե ներշնչված է, որ մեկը իրական է, եւ որ մեկը իրար գփռնե, որ մեկը Հիսուսի խոսքերն է, որ մեկը Հիսուսի խոսքերը չէ։ Եւ 66 քիրքեր Կովկովի քերին, ասին որ ասոնք ներշնչված քիրքեր են։ Եւ ասիկա կանոն գոչվեցավ։ Կանոնն է 66 քիրքերը ներշնչված քիրքերն են։ Եվ փոլոր այդ քրությունները, պատմությունները, ավանդությունները, որոնք գային այդ ժամանակ եւ մինչեւ այսօր կան, ուրեմն ասոնք կանոնե դուրս սեպվեցան, ասոնք անկանոն սեպվեցան, նկատի չառնվեցան որպես ներշնչյալ քիրքեր, ուրեմն դուրս մնացին, մինչև այսօր դուրս են, քանի որ ասոնք Սուրբ Գիրքի 66 քիրքերուն չեր համապատասխաներ, լավ պատմություններ կային մեջը, իմաստություն, խոսքեր կար, փիլիսոփայություն կար, բայց ներշնչված չէր, իրարու չէր բռներ, 66 քիրքերը իրարու հետ հյուսված է, մեկ քիրքի պես է, դուրս ցկվեցան։ Եվ աշուտ ցավալի է, որ այսօր այս անկանոն դուրս ցկված քրքերը գարգմա հարամանություններ ետ փերածեն, եւ սուրկիկներուն ետևը կփակցնեն, ասոնք ներշնչված չեն։ Եվ ասված գսկուշացնե, որ ով որ այս Սուրբ Գիրքին վրա բամ մգավեցնե, բադիժները իր վրա պիտի ավելնան։ Նույնիսկ փոլոր անոնք, որ այս 66 քիրքերու ճշմարտությունները չեն կարոզեր, դուրս կցկեն հայրավոր նյութեր, որ պետք է կարոզվի, գբաքսեցնեն, անոնք ալ պիտի բաճչվին։ Սուրբ Գիրքը ծննդոցեն հայտնություն պետք է կարոզվի, քանի որ Աստծո խոսքն է ասիգա։ Նաև աստարարություն է փոլոր այն դարբեր խմպակներ կան, անոնց ժամանակը չէ հիմա խոսելու, որոնք մարգարեմի ելերը դերմը, մարգարեմը, մարգարեմը դեսիկ դեսերը աստ լերան վրա, չեմ գիտեր աստ քարայրի մեջը,
Աստված եղեր իրեն հայտնություններ դվերը, եւ ասոն գառնեն, լսեմ որ աս մարգարեն մարգարեին ասիգա ասուզմե արերը, սուրկիկին հետ գցենք, սուրկիկին հավասար թողլա։ Եղբայրներ քույրեր, 66 քրքերեն թուրս աստված խոսած չէ, 66 քրքերով ասուզու հայտնությունը կոցված է։ Ուրիշ բանի բեջունին մենք 66 քրքերու մեջ չենք կնագուր ելը։ Ասպոլորը ուրդեն եկավ ասոնք։ Ուրեմն եւ ասոնց մեջ այնպեսի բաներ կա, որ աստվածա շունչի հետ չար քրքե, ոչ թե որ սուրբ քրքե, բայց առանձին սուրբ քրքը եւ ուր որ Հիսուս աստված է ամենահանածին։ Որ Հիսուս աստված չէ, երրորդությունը հանածին։ Ամեն, ամեն իրենց խելքին ինչ փչած է հանածին սուրքի մեջ։ Չէ՞ մեկ հատ օրինակ մտամ։ Հովաննու 1:1-ի մեջ կսե որ սկիզբն էր Փանը, եւ Փանը աստված էր։ Աստված։ Իրեն ինչպես թարգմանած են, ասի Թյուրինն է ցեզ եսեմ, եւ Փանը աստված մն էր։ Աստված է ուրիշ է, մն էր ուրիշ է։ Երբ որ Փանը Հիսուս աստված է, աստված է վերջացավ։ Բայց երբ որ աստված մն էր գսես, կնշանակե որ շատ աստվածներ կան, ինքը անոսը մեկն է։ Ասիգա իրենց New World Translation, նոր աշխարհ թարգմանության մեջն է։ Ասիգա բզդիկ նմուշ մն է որ ցեզը գուդամ։ Այսինքն երբ որ շարունակեք, ես կոնե գփսխեմ, եթե փսխեմ ուզեմ, անիգա գկարտամ որ փսխեմ։ Այնքան սխալ բաներ կա մեջը։ Աշխարը լեցուն է այս բաներով, լեցուն է։ Մի հետաքրվիք, մեջնալ մի մտնենք։ Հիմա մենք Աստուրբ Գիրքի մեջը մտնենք, ասիգա գպավե, ասիգա հոգի դալ գպավե, մինչև մեր նիսկ գպավե ասիգա, ավելի ալ է ասիգա։ Այնպես որ մյուս այդ աղբանոցներում մեջ գլուխնից չի մտցնենք, որ ինչ կա, բան մնալ չի գա, բան մնալ չի գա։ Ուրեմն Փամ բաքսեսնե ասֆազալ անոր բաժինը մի դբաքսեսնե գենաց քիրգեն եւ սուրբ քաղաքեն։ Այս բաներուն վգայություն դվող գսե, այո շուտով գուքամ ես, ամեն եգուր դեր Հիսուս, եւ մեր դերոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենուն հետ լինի, ամեն։ Մենք ասոր պետք ունենք, իր շնորհքին պետք ունենք։ Դերաջը շնորհքը ամեն վարգյան մեր վրա ըլլա, մեր մեջը ըլլա, մեր քովը ըլլա։ Մենք ուրիշ բանի պետք չունենք։ Ամեն։ Այո, գարձը մեր քայլերքը պիտի երկենք։ Yeah.
Սովինիդ աչ կամ ցախ երև արչև հաջիս թարցիր եւ ասեմ արանատա եսերնը։ Maranatha. Amen. Amen. Ինչ լավ գլա, հիմա ապշտագությունը լասանք երթանք։ Վաղքոր չի գա ամեն։ Ով դեր պարկուդանք մեր սրդերում մեջ հույս տրած ես տուն, մենք այս հույսով գաբրինք և պարկուդանք, որ թուն նորեն բիդիկաս և ամեն եգուր դեր Իսուս սկսենք։ Գաղոթենք, որ այս մեր պոլոր լսազները մեր թադաբարության համար չլան դեր, այլ մեզի օրդնությունը լա և բադրասպահ է, օրդնեք ո ժողովուրդդ Հիսուսի անունով, ամեն։